Բարձ ես հարգելի գործընկերներ, հերթական անգամ ողջունում եմ ձեզ Էդուարդ Մենիայի հարթակում։ Անչափ շնորհակալ ենք, արդեն 6-րդ սեսիան է, հա, եւ տեսնում եմ, որ մարդիկ էստես պատրաստական հետևում են բոլոր դասընթացներին։ Լսարանը լիքն է, ինչը նշանակում է, որ բոլորին հետաքրքիր է թեման։ Կուզեի շնորհակալություն հայտնել մեր խոսակին Մարինա Խաչատրյանին, ով մեզ միացել ԱՄՆ-ից, եւ իր գիտելիքները եւ փորձառությունը պատրաստում է իսկ մեզ հետ։ Ես չեմ ուզում ներկայացնել ձեր անունը, փոքր գրել ենք պաստառի վրա, բայց ձեր կրթական բեքգրաունդը, ձեր աշխատանքային գործունեությունը կխնդրեի ներկայացնեք։ Սիրելի Մարինե, սիրով հարցը հանձնում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ողջունել բոլոր մասնակիցներին Հայաստանից, Արցախից եւ աշխարհի տարբեր երկրներից։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, որ կարողացել են համադրել այս ծրագիրը եւ մենք կարող ենք այսօր համախմբվել եւ մեր մասնակիտական մտքերն ու մտահոգությունները հանուն Հայաստանի պետականաշինության եւ հայ ժողովրդի բարօրության։ Իմ մասին կարող եմ ասել, որ ծնվել եւ մեծացել եմ Երևանում, մասնագիտական կրթությունը ստացել եմ, բարձրագույն կրթությունը ստացել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մասնագիտական որակավորումս ինձ թույլ է տալիս դասավանդել բոլոր առարկաները մանկապարտեզից մինչև 5-րդ դասարան։ Որպես ադմինիստրատոր ես կարող եմ համադրել ուսուցողական ծրագրեր եւ ուղղորդել սկսնակ ուսուցիչների։ Ունեմ 30 տարվա աշխատանքային փորձ, որից 6-ը անցկացրել եմ Հայաստանում 92-ից 98 թվականը։ Կատարել եմ հետազոտական աշխատանք ուսումնասիրելով հայ ծնողի դերը կրթության զարգացման բնագավառում։ Համագործակցելով մի քանի դպրոցների ուսուցիչների հետ հեղինակել եմ եւ փորձարկել ենք երկու ծրագիր՝ բազմահմտություններ քաղաքացիական դաստիարակության ծրագիրը, եւ ես 21-րդ դարի քաղաքացին եմ, եւ շրջակա միջավայրի պահպանման ծրագիրը։ Ամերիկյան դպրոցի սահմաններում ուսումնասիրել եմ երեխաների հուզական եւ հասարակական զարգացման միջոցները պետական դպրոցի դասարաններում, եւ վերջին տարիներին աշխատանքս կենտրոնացած է առարկայական ինտեգրման վրա։ Այսօր ես կուզեի ներկայացնել մի փոքր տեսական մաս, որը կվերաբերի 21-րդ դարի հմտություններին, որից հետո կոնկրետ օրինակով կքննարկենք գրքարարության process-ը։ Ես երևի հորինել եմ այս տերմինը, բայց կարծում եմ այսօրվա կոնտեքստում հասկանալի է։ Ուրեմն ծանոթանանք նպատակներին։ Այսօրվա զրույցի նպատակն է ծանոթանալ 21-րդ դարի ուսուցիչներին նախնական փորձը, որոնք անհրաժեշտ են այսօր մարդուն թե աշխատավայրում և թե առօրյա կյանքում, քննարկել հմտությունների կիրառման անհրաժեշտ պայմանները, ապա ծանոթանալ գրքարարության պրոցեսին որպես հմտությունների ինտեգրման միջոց։ Նախ և կուզեի ասել, որ օրինակը, որ կլսեք այսօր, ես կուզեի, որ այն դիտենք ավելի լայն կոնտեքստի շրջանակում, այն է, թե ինչպիսին կուզեինք տեսնել հայ մարդուն և Հայաստանի այսօրվա և վաղվա քաղաքացուն։ Նախ խոսենք մի քանի անժխտելի ճշմարտությունների մասին, որոնք անհրաժեշտ են դարձնում 21-րդ դարի հմտությունների մասին խոսելը և կիրառելը։ Առաջինը, մենք չգիտենք ինչպիսին կլինի աշխարհը, որը կկերտի 21-րդ դարի սերունդը։ Մենք հաճախ մտածում ենք, որ ապագայի սերունդ ենք կրթում և մեծացնում ենք երեխաներին ապագայի համար, բայց թե ինչպիսին կլինի այդ ապագան, կոնկրետ չենք կարող ասել, և այնքան արագ է փոփոխվում աշխարհը, որ գուցե եթե նույնիսկ պատկերացում ունենանք, վստահ կարող ենք լինել, որ այն ապագայում ավելի տարբեր պետք է լինի։
նոր սերունդը յուրովի են գալում աշխարհը, տարբեր է նրանց հետաքրքրությունները, տարբեր է նրանց կարիքները այսօր, եւ տեսնում ենք հավի ավելի անհատականացում, ուրեմն առաջնային է դառնում անհատականը, քան թե հանրայինը։ Անցյալում, եթե կարևորվում էր հանրությանը նմանվելը եւ հանրության պահանջներին ենթարկվելը, եւ դպրոցը դա համարում էր իր առաջնային դերը, դա ուսուցանելու առաջնային դերը, այսօր կարևորվում է նորարարություն ու համագործակցությունը։ Անժխտելի է նաեւ, որ մարդկությունը միշտ էլ առերեսվել է գլոբալ մասշտաբի խնդիրների հետ, սակայն այսօր խնդիրները, ինչպիսին պատերազմը, համաճարակը, չքավորությունը, հաշմանդամությունը, բազմազանությունը, այսօր էլ առկա են, սակայն այսօր փոփոխությունները կատարվում են այնքան արագ, որ մարդը պետք է համապատասխանորեն կարողանա կողմնորոշվել եւ համապատասխան լուծումներ կայացնել։ Անհետանում են սահմանները, փոքրանում են ժամանակն ու տարածությունը, ուրեմն նույնքան բարդանում է սերունդ կրթելու խնդիրը այսօր։ Ինչ սովորեցնել եւ ինչպես է դառնում է մեր ժամանակի հրատապ հարցը, խնդիրը։ Ուրեմն մտածենք սրա մասին, որոնք են հմտությունները, որոնք անհրաժեշտ են մարդուն ապրելու, աշխատելու, իմաստավորելու իր կյանքը 21-րդ դարում, ապա ինչպես ասացի, կքննարկեն գրքարարությունը որպես դրանց ինտեգրելու միջոց։ Հմտությունները, որոնց մասին խոսում ենք, հիմնականում 4-ն են. անալիտիկ մտածողություն, ստեղծարարություն, համագործակցություն եւ հաղորդակցություն։ Գումարած դրան զգացական հասարակական հասունություն եւ գլոբալ եւ շրջակա միջավայրի դիտակցություն, զգոնություն, ինչպես նաեւ քաղաքացիական պատասխանատվությունը։ Ուրեմն խոսենք անալիտիկ կամ քննադատական մտածողության մասին, որը հնարավորություն է տալիս մարդուն խնդիրները զննել զանազան տեսակետներից, համեմատել նմանություններն ու տարբերությունները, եզրակացություններ կատարել, գտնել զուգահեռներ, իրերը հասկանալու համար բաժանել դրանք էական մասերի, եւ ընդհակառակը մասերը միավորելով հասկանալ ընդհանուրի էությունը։ Անալիտիկ մտածողության զարգացման պայմաններն են լեզվական ազդակները, բանավոր խոսքը, արտասանությունը, հարց ու պատասխանը, բանավոր խաղերը, բազմակարծությունների հետևելը, ինքնահայացությունը, սխալները քայլ առ քայլ վերազննելը, ճշգրիտ գիտությունները եւ լեզուների յուրացումը։ Կարող ենք ասել, որ անալիտիկ մտածողությունը հիմնված է լեզվական կարողությունների վրա։ Ուրեմն շատ կարևոր է լեզվի զարգացման դերը այս պրոցեսում։ Julian James-ը, որի հանրաճանաչ գիրքը The Origins of Consciousness եւ and The Breakdown of the Bicameral Mind, հիմնավորում է, որ լեզուն գիտակցություն է ծնում եւ մարդը հարաբերելով իր միջավայրի հետ, օգտագործելով լեզվական կարողությունները, հարմարեցնում է կամ զարգացնում է իր գիտակցությունը ըստ դրա։ Ուրեմն լեզվի դերը անալիտիկ մտածողության մեջ շատ կարևոր է։ Ես կուզեի հիմա մի երկու րոպե ժամանակ տալ, որպեսզի մեր լսարանը մտածի, թե այս լեզվական կարողություններից որոնք են, որ յուրաքանչյուրս կարողանում ենք կիրառել մեր դասարաներում, մեր կամ ընդհանրապես առարկաների ուսուցման պրոցեսում։ Եթե ժամանակ կա, 2 րոպե վերցնենք եւ մտածենք դրա մասին։ Okay, անցնենք առաջ, խոսենք ստեղծարարության մասին։
Այստեղ ստեղծարարություն ասելով նկատի չունենք հանճարեղ միտք կամ արվեստի գործ ստեղծելը, այլ նորովի տարբեր մտածելու հնարավորությունը, անգլերենով ասում են divergent thinking, այսինքն ընդհանուրից տարբեր մտածելու կարողությունը։ Ստեղծարարության process-ի մեջ մեծ դեր է խաղում վերացական մտածողության ֆունկցիան։ Ինչպեսի օրինակներ, նա տեսնենք օրինակները, որոնք զարգացման պայմաններն են ապահովում։ Անկերովի խաղը, դերակատարումը, արվեստների հետ շփումը, հեքիաթն ու պատմվածքը, որոնք կատարվում են ուղղակի վերացական ֆունկցիաների միջոցով, հնարավորություն են տալիս մարդու մոտ զարգացնելու այդ կարողությունը։ Լավ, առաջանցնենք։ Ստեղծարարությունը տարբերվում է թե վերացական մտածողությունից եւ թե անալիտիկ մտածողությունից։ Ուրեմն երկու ֆունկցիաներն են շատ կարեւոր են ստեղծարարության համար։ Եթե վերացական միտքը դիտենք որպես առանձին, ինքնուրույն, այն կարող է լինել շատ հրապուրիչ եւ շատ զարմանալի, բայց դա դեռ չի նշանակում, որ նրան հատուկ է ստեղծարարությունը։ Անալիտիկ միտքն էլ նույնպես, եթե պակասում է վերացական միտքը, անալիտիկ միտքը արտահայտվում է որպես 4 դատողություն։ Ուրեմն ստեղծարարությունը պայմանավորված է երկու ֆունկցիաների համատեղ սիստեմատիկ գործածությամբ։ Նոր միտք ծնելու համար մարդը պետք է հաճախ օգտագործի եւ կիրառի ուղեղի բոլոր հատկությունները։ Համագործակցությունը հաջորդ հմտությունն է։ Շատերին թվում է, թե համագործակցելու կարողությունը խառնվածք է, որ որոշ մարդիկ բնականորեն կարող են համագործակցել եւ ուրիշները չեն կարող։ Սակայն եթե ընդունենք, որ համագործակցություն է, որ անհրաժեշտ է դպրոցում, տանը, աշխատավայրում դրական արդյունավետ հարաբերություններ ունենալու համար, ուրեմն կարող ենք այն ուսուցանել։ Անհրաժեշտ է, որ երեխան առիթ ունենա օրվա ընթացքում հաճախ համագործակցելու իր համադասարանցիների, ուսուցիչների, ծնողների հետ։ Ես այստեղ ուզում եմ շեշտել, որ ծնողն ու ընտանիքը երեխայի անմիջական միջավայրն են մինչև նրա դպրոց հասնելը։ Ուրեմն նախադպրոցական տարիքում շատ կարևոր է ծնողները եւ ընտանիքը ապահովեն երեխային պայմանները, որոնք քաջալերեն համագործակցելու։ Համագործակցելու համար նախ պետք է ունենանք մեծողություն։ Ընդունենք մարդ, միջավայր, տիեզերք համակապակցությունը, փոխկապակցությունը որպես գաղափար, այսինքն հարգելով մեր սեփական անձը, մեր երկիրն ու մեր ժողովրդին, մենք կարողանանք հարգել այլոց, որքան էլ որ տարբեր լինեն մեզանից։ Մենք պետք է ընդունենք տարբերությունները որպես մարդկային բնական կանոն, բնության բնական կանոն, եւ մարդիկ եւ բնությունը, ֆիզիկական եւ բնական բնությունը որպես տիեզերքի անբաժան եւ կարեւոր մաս։ Ընդունենք տարբերությունները եւ փորձենք նախ հասկանալ այլոց, հետո հասկացվել։ Հաջորդ հմտությունը ուրեմն հաղորդակցությունն է։ Տեխնոլոգիաները այսօր դարձել են հաղորդակցության պայման, բայց հասկանալի է, որ սրանք բջային հեռախոսները, կոմպյուտերները, համացանցային կապը, սրանք բոլորը ընդամենը գործիք են։ Նրանք միտք չեն ծնում, միտքը ծնվում է մարդու ուղեղում, եւ այն պետք է այն միտքը ուրիշ մարդու հաղորդելու համար մարդ պետք է կարողանա խոսել, լսել, անկաշկանդ արտահայտվել բանավոր, գրավոր, պատկերավոր ձևերով։ Ուրեմն հաղորդակցությունը մեր ժամանակի պահանջն է, եւ տեխնոլոգիաները ամեն չեմ ուզում ասել պարտադիր չեն, որովհետեւ դրանք այսօր իսկապես պարտադիր են, բայց
ինչպես ասացի, տեղաները առայժմ միտք չեն ծնում, ուրեմն մարդուն հաղորդակցվելու համար ամենաառաջինային կարևոր խնդիրը նրա խոսելու, լսելու եւ անկաշկանդ արտահայտվելու հնարավորությունն է։ Մարդու ուղեղում զարգանում եւ ամրապնդվում են մտավոր կարողությունները, որոնք ավելի են օգտագործվում։ Նյարդային հաղորդակցությունները, որոնք միտք են ծնում, անընդհատ գոյանում կամ ոչնչանում են ըստ ուղեղի տվյալ հատվածի գործածվածության հաճախականությունից։ Ուրեմն մարդու ուղեղում զարգանում են այն մտավոր կարողությունները, որոնք ավելի հաճախ են գործածվում։ Սա միտքը ստանում եմ այնտեղ, որ եթե ուզում ենք անալիտիկ մտածողությունը կամ ստեղծարարությունը զարգացնել, ուրեմն պետք է հնարավորություններ ստեղծենք, որ երեխաները, աշակերտները կարողանան հաճախ սիստեմատիկորեն օգտագործել իրենց կարողությունները դրանք ամրապնդելու համար։ Ամփոփելով ասեմ, որ ուրեմն անալիտիկ մտածողությունը, ստեղծարարությունը, համագործակցությունն ու հաղորդակցությունը, դրանք 21-րդ դարի հիմնական հմտություններ են, որոնց վրա կենտրոնանում ենք։ Չմոռանանք նաև զգացական հասարակական հասունությունը եւ ինչպես նշեցի, շրջակա միջավայրի եւ ընդհանրապես երկիր մոլորակի նկատմամբ նրբազգացողությունը եւ հոգատարությունը։ Ուրեմն սրան այս սովորությունները, այս կարողությունները սովորություններ դառնալու համար պետք է հաճախ եւ սիստեմատիկ գործածել դրանք։ Անտոնիո Դե Նիկոլասն է ասում, որ դրանք դառնում են հաճախ օգտագործվելու դեպքում դառնում են մտքի սովորություններ, եւ մտքի սովորությունները արդեն դառնում են մշակույթ։ Ուրեմն եթե ուզում ենք փոխել մեր մշակույթը, նախ պետք է փոխենք եւ ապահովենք մեր երեխաների կոնկրետ սովորությունները, ինչ են ուզում, որ նրանք սովորեն եւ ինչպիսի մշակույթ ստեղծեն։ Նախքան հաջորդ մասին անցնելը, գրքարարության մասին խոսելը, գուցե վերցնենք մի քանի հարցեր, այստեղ կարող ենք հարց ու պատասխան ունենալ։ Ես պիտի խնդրեի, որ մեր կազմակերպիչները ընդունեն հարց ու պատասխանը։ Ուրեմն անցնենք մեր հաջորդ մասին, գրքարարությունը որպես 21-րդ դարի հմտությունների զարգացման միջոց։ Գրքարարություն ասելով, ես նկատի ունեմ գիրք ստեղծելու պրոցեսը։ Սա աշակերտակենտրոն ուսուցում է, որը ես կիրառում եմ իմ աշխատանքային փորձի հենց առաջին տարիներից, եւ այս ընթացքում կարող եմ ասել, որ գրթության ասպարեզում շատ փոփոխություններ են եկել ու անցել, բայց գրքարարությունը մի բան է, որ ինձ թվում է անժամանակ է եւ չհնացող ձեռք բերում է ոչ միայն գրթության ասպարեզում, այլ ընդհանրապես մարդկային քաղաքակրթության առումով։ Երևի խոսելու եւ մտածելու չափ կարեւոր կարողություն է սա, որով մարդը տարբերվում է մնացած բոլոր կենթանի տեսակներից։ Եթե թվում է, թե գիրքն ու գրքարարությունը ժամանակավրեպ բաներ են մեր ժամանակների համար, 21-րդ դարի համար, եւ ավելի նախընտրելի է ուսուցանել համակարգչներով, շատ ավելի տարբեր տեխնոլոգիաներով, ես կուզեի համոզել, որ գիրքը զուտ գործիք չէ, այլ ստեղծագործություն է, որի արարման պրոցեսը ընդգրկում է մարդու մտավոր եւ զգացական շատ կարողություններ։ Ուրեմն երբեք սա ժամանակավրեպ համարել չեմ կարող։ Ես կուզեի, որ նախ դիտենք մի փոքր կլիպ, որտեղ դուք կտեսնեք փոքր տարիքի, նախադպրոցական տարիքի երեխան երեխայի գիրք ստեղծելու փորձը։ Ուրեմն դիտելու ընթացքում խնդրում եմ նաև մտածել, թե քննարկված որ հմտություններն են առկա այս օրինակում։
Այստեղ հարցեր կան հիմնականում, քանի որ դուք աշխատել եք եւ Ամերիկայում եւ Հայաստանում, ուզում եմ հասկանալ կրթական համակարգերի տարբերությունը եւ Հայաստանի եւ Ամերիկայում աշխատող ուսուցիչների միջև տարբերությունը։ Դա շատ ծավալուն խնդիր է եւ տարբերությունները շատ-շատ են, բայց այս օրինակ այս սլայդը, որ ես պահում եի վերջում ցուցադրելու համար, կարող եմ հիմա սա օրինակն է, իմ դասարանական ռեժիմն է, սա օրվա ռեժիմը, եւ եթե սա դիտեք, կարծում եմ կտեսնեք տարբերությունները Ամերիկայի եւ Հայաստանի երկրորդ դասարանի օրվա ընթացքը։ Ուրեմն մեր օրը սկսվում է շրջանով կամ զբոսանքով, նայած օրվան եւ նայած պայմաններին, եղանակին եւ այլն կարիքներին, մոտ 10 րոպե։ Դրանից հետո անցնում ենք ընտրովի աշխատանքի, որտեղ երեխաները իրենք ընտրում են իրենց համապատասխան աշխատանքը ըստ ցանկության, ինչ խոսք դասարանի պայմաններում եւ աշխատանքներ, որոնք նախորոք ուսուցիչը պատրաստում է եւ տրամադրում է այդ օրվա համար, որից հետո անցնում ենք գրողի արհեստանոց workshop-ին, այսինքն ես գրողի արհեստանոց եմ կոչում, գրա ճանաչությունը ցածր դասարաներում նպատակն է այս ժամի, իսկ բարձր, ավելի բարձր դասարաններում գրողի արհեստանոցը հենց այս գրքարարության process-ն է, որի վրա մենք որին տրամադրում ենք մոտ 1 ժամ, 1 ժամ ժամանակ ամեն օր, եւ երեխաները աշխատում են իրենց գրքի վրա։ Դրանից հետո ունենում ենք ընդմիջում, ընդմիջումից հետո անցնում ենք ընթերցողի արհեստանոց, որտեղ մոտ 1 ժամի չափ երեխաները տրամադրում են կարդալում, գիրք են կարդում, եւ ուզում եմ ասել, որ երկուսն էլ, գրողի արհեստանոցը եւ ընթերցողի արհեստանոցը միշտ սկսվում են 10 րոպեանոց փոքր դասով։ Ուրեմն ես բարում եմ դասը, տալիս եմ երեխաներին այդ օրվա անհրաժեշտ հմտությունը կամ գիտելիքը, որից հետո նրանք անցնում են իրենց ինքնուրույն աշխատանքին, եւ իմ դերը որպես ուսուցիչ երեխաներին ուղղորդ լինելն է, անընդհատ շրջում եմ դասարանում, խորհրդակցում եմ անհատականապես յուրաքանչյուր երեխայի հետ եւ ուղղորդում եմ նրանց աշխատանքը։ Դրանից հետո ունենք տրամադրված ժամ մաթեմատիկայի ուսուցման, շատ անգամ տարվում է որպես խմբական աշխատանք, եւ խմբական աշխատանքը ապա շարունակվում է անհատական աշխատանքով, եւ նորից իմ դերը որպես ուսուցիչ յուրաքանչյուր երեխային մոտենալն է եւ նրանց անհատական ուղղություն ցույց տալն է։ Ունենք ճաշ եւ ճաշի պատրաստություն, նորից նայած պայմաններին, շատ սովորաբար ճաշը երեխաները անում են ճաշարանում, բայց հաճախ ես փորձում եմ դասարանում անցկացնել ճաշի պատրաստման արարողությունը, եւ դա ծավալուն, շատ ծավալուն բան չէ, բայց մի փոքր բան, որ եթե հնարավորություն ունեմ դրա միջոցով ուսուցանելու գիտական կամ թվաբանական մաթեմատիկայից որոշ տեղեկություն, ընդգրկում եմ այդ process-ի մեջ։ Ապա անցնում ենք խմբովի աշխատանքի, պրոյեկտ, եւ այս պրոյեկտը հիմնականում տարվում է գիտությունների թեմաների հիման վրա։ Ուրեմն պրոյեկտը հնարավորություն է տալիս երեխաներին միասին աշխատելու, համագործակցելու, խմբովի ծրագրելու իրենց սովորածը, համադրելու իրենց սովորածը, եւ ապա սովորեցնելու մի այլ երեխայի կամ խմբի։ Դրանից հետո անցնում ենք անհատական ուսուցման, ունենք ընդմիջում մարզանք, հետո գալիս ենք նորից անհատական ուսուցման, օրը ավարտում ենք շրջանով։ Okay.
Ուրեմն համագործակցություն օրվա ռեժիմից դասարանի պայմաններում կամ կան համագործակցելու շատ միջոցներ, երեխաները կարողանում են աշխատել խմբովի կամ աշխատել ինքնուրույն ձևով, դարձում ես այստեղ սլայդ բաց թողեցի, գրքարարությունը զարգացնում է երեխայի անալիտիկ և ստեղծագործական կարողությունները, իմաստավորում է գրականությունը, գրելու և կարդալու անհրաժեշտությունը, ես վստահ եմ շատ ուսուցիչներ կհասկանան, թե որքան դժվար է շատ երեխաների ներգրավել կամ հետաքրքրացնել գիրք կարդալու պրոցեսի մեջ, շատեր ասում են, չեմ սիրում գիրք կարդալ, չեմ սիրում գրել կարդալ, բայց երբ որ իմաստ ունի նրանց արածը, երեխաները շատ հեշտությամբ կարող են ներգրավել այդ պրոցեսի մեջ. Գրքարարությունը խրախուսում է երեխայի հետաքրքրությունների և մտավորությունների կարողությունների համապատասխան զարգացումը, ուրեմն երեխաները շատ անգամ չեն սիրում կարդալ, որտև կարդացած գիրքը կամ տեքստը շատ բարդ է իրենց համար, կամ շատ հեշտ է իրենց համար, ուրեմն երբ որ մտավոր կարողությունները համապատասխանում են երեխայի զարգացածության աստիճանին, նրա հետաքրքրությունը ավելի բարձրանում է։ Գրքարարությունը երեխային տալիս է հեղինակության իրավունք և զգացողություն, այդ կոպում է երեխայի ինքնավստահությունը, ընձեռնում է համագործակցության հնարավորություն ծնողի, ուսուցչի, համադասարանցիների հետ, ընձեռնում է հաղորդակցվելու անսահման հնարավորություններ։ Ուրեմն տեսնում ենք, թե ինչպես կարող ենք ընդգրկել անալիտիկ մտածողությունը, ստեղծարարությունը, համագործակցությունն ու հաղորդակցությունը գիրք ստեղծելու պրոցեսի մեջ։ Գրքարարություն նաև խրախուսում է մայրենի լեզվով մտածելու, արտահայտվելու, գրականություն ստեղծելու խիղճ անհրաժեշտ գործընթացը, որ կարծում եմ շատ կարևոր է Հայաստանի համար։ Ուրեմն գրքարարության նախապայմանները որպես աշակերտակենտրոն ուսուցում, գրքարարությունը պայման է, որ երեխաները ունենան ինքնուրույնություն, ինքնուրույնություն խնդիրներ լուծելու, երբ որ աշխատանքի ընթացքում հանդիպում են դժվարությունների, փոխանակ անմիջապես փորձելու ուղղել և շտկել նրանց մտածողությունը կամ արածը, թույլ ենք տալիս, որպեսի նրանք կարողանան իրենք մտածել և կատարել ուղումները։ Պայմանավորված է ընտրության հնարավորությամբ, ուրեմն պարտադիր է, որ երեխանը ունենա ընտրություն իր ստեղծագործական ընթացքը որոշելու, նա ընտրում է ոճը, ստեղծագործական ժանրը, գործիքները, ընդհուպ միջև գրիչն ու թուղթը, թե ինչպիսի գրիչ և թուղթ է ուզում օգտագործել գիրք ստեղծելու համար։ Երեխան է որոշում, ինքը ուզում է գիրքը տպագրել, թե ուզում է ձեռագիր ստեղծել։ Եվ կարևոր է նաև համապատասխանությունը, որ տարիքային և մտածողության զարգացած երեխայի տարիքային և մտավոր զարգացածության աստիճանը, երբ երեխան ինքն է ընտրում իր արած գործը, շատ հազվադեպ է, որ նրա կատարածը իր տարիքային զարգացածությունի շատ բարձր կամ շատ ցածր լինի, ուրեմն համապատասխան ձևով նա կարող է ընտրել իր աշխատանքը և լուծել իր խնդիրները, որոնք համապատասխանում են իր տարիքին և զարգացածության աստիճանին։ Գրքարարությունը ոչ մրցակցային պրոցես է, պետք է մտապահենք և երեխաներին հիշեցնենք, որ նրանք չեն մտնում մրցակցության մեջ, որ նպատակը հանճարեղ գործ ստեղծելը չէ կամ հանճարեղ արվեստի ստեղծագործությունը չէ, այլ երեխային ներգրավել պրոցեսի մեջ, որն ընդգրկում է հմտությունները, որոնք ուզում ենք, որ զարգանան և ամրապնդվեն։
գրքարակցությունը ոչ ոչ մրցակցային է, բայց հաղթանակը շատ կարևոր է, ուրեմն ուզում ենք անպայման գնահատել երեխայի ներդրած ճիգն ու ջանքը, եւ գործի եւ քաջալերել, որ նրանք կարողանան գործ ավարտին հասցնել, ուրեմն ավարտին պետք է անպայման տոնել հաղթանակը եւ գրքի ծնունդը, այսպիսով կարևորելով երեխայի կատարած աշխատանքը։ Գրքարարության համար նաեւ կարևոր նախապայման է որակյալ գրականությունը, որակյալ գրականություն կարդալը, որը հնարավորություն է տալիս երեխային վարպետ գրողներից գրելու հնարքները եւ մեխանիզմները սովորել։ Իսկ որտեղից գտնել այդ գրականությունը արդեն ուրիշ խնդիր է, եւ կարծում եմ, որ կարելի է առաջարկել, որ բացի հին գրողներ կարդալուց եւ թարգմանություններ անելուց, մենք լծվենք երեխաներին կրթելու, հմտացնելու գրքարարության մեջ եւ խրախուսենք նրանց ստեղծագործությունների տպագրությունը, այդպիսով ստեղծելով գրականություն, որը նրանք կարող են որպես օրինակ օգտագործել։ Գրքարարությունը հնարավորություն է տալիս երեխային համագործակցելու ծնողների եւ համադասարանցիների հետ, նրանք կարող են կարդալ տատիկի, պապիկի, իր քրոջ, եղբոր, իր ընկերների հետ կարող են կարդալ ինքնուրույն, բայց շատ կարևոր է կարդալ։ Գրքարարության պրոցեսի ընթացքն եմ ես ուզում քննարկել, բայց շատ կուզեի սլայդները փորձենք նորից share անել։ Մենք ասենք գրքարարության ընթացքի մասին, սա կոնկրետ այն քայլերն են, որոնք ես անում եմ իմ դասարանում ամեն օր գրքարարության գիրք ստեղծելու համար։ Նախ երեխան պետք է ճանաչի գեղարվեստական եւ ոչ գեղարվեստական գրականության տարբերությունները։ Ուրեմն շատ տարբեր տեսակի ժանրերի գիրք կարդալով, կիսվելով միասին, որ անում ենք շատ որպես ընդհանուր դասարան, երեխաները սովորում են այդ տարբերությունները եւ իրենց ստեղծագործելու պրոցեսից առաջ կարող են ընտրել, ուզում են գրել գեղարվեստական տեքստ, թե ոչ գեղարվեստական տեքստ։ Այնուհետեւ անցնում ենք պլանավորման, որի ընթացքում երեխաները նախագծում են իրենց գիրքը նկարներով եւ գծագրերով edge ar edge։ Տարիքի հետ կապված է, նախ երկրորդ դասարանի երեխան օրինակ պարտադրաբար պետք է օգտագործի 3-ից 5 edge, իսկ բարձր դասարանցի երեխաները կարող են ազատ են կամ պարտադրված են ընտրելու ստեղծելու ավելի շատ edge-եր։ Ուրեմն կան չափորոշիչներ, որոնց պետք է հետևենք, բայց այդ չափորոշիչների սահմաններում հնարավորության չափ ընտրության հնարավորություն է տրվում երեխային։ Ուրեմն պլանավորելուց հետո անցնում ենք ավելացնելու մանրամասները, ավելացնելու պրոցեսին, այդ գրելու արհեստանոցի ժամին է, որ երեխաները աշխատում են իրենց գրքի վրա եւ ամեն օր կարողանում են ավելացնել մանրամասներ թե նկարներին եւ թե տեքստին։ Հաջորդ քայլը կյանքի կոչել, բազմին կամ կյանքի կոչել եւ ավելացնել համապատասխան գրական միջոցներ կամ մեխանիզմներ, ինչպես կյանքի բերել կերպարները ավելացնելով խոսակցություն, օր դիալոգ, ինչպես ընտրել բարերը, բայերը կամ ածականները, որոնք ավելի դիպուկ են ներկայացնում միտքը, որից հետո ունենք խմբագրական պրոցեսին, սա համագործակցական պրոցես է, երեխաները կարող են աշխատում են կամ ուսուցչի հետ, կամ իրենց համադասարանցիների հետ խմբագրելու միմյանց աշխատանքները, ապա վերջում հրատարակում են գիրքը ըստ իրենց ցանկության։ Ինչպես ասացի, երեխաներ կան, որ որոշում են
գիրքը անել ձեռագիր, իսկ շատերը ընտրում են շարել կոմպյուտերի վրա եւ հրատարակել այդպես։ Երեխան պետք է ընտրի կազմը, պետք է ընտրի իր հղումները եւ պետք է ընտրի բովանդակության edge-ը։ Հրատարակությունը ուրեմն ընդգրկում է բոլոր իրական հրատարակության երևույթները։ Ապա ամենավերջինը կիսվելն է, որ շատ կարևոր երևույթ է, ուզում ենք այստեղ է, որ տոնում ենք հաղթանակը, երբ երեխան կարողանում է իր գիրքը կիսվել իր դասարանի սահմաններում, ընդհանուր դպրոցի հետ կամ ընտանիքի հետ կամ շատ անգամ էլ հանդիսատեսի, ավելի լայն հանդիսատեսի առջև։ Օրինակը, որ ցույց եմ տալիս, մեր վերջին այս տարվա վերջին ստեղծած գիրքն է, սա հավաքածու է բոլոր երեխաների շարադրությունների, որոնք նրան գրեցին ամենաանսովոր դպրոցական տարին վերնագրով, որ շատ ճիշտ ժամանակին կարողացանք դա անել, տարվա վերջին, երբ նրանք բոլորը տանն էին և աշխատում էին online, ամեն մեկը գրեց իր շարադրությունը, որոնք հետո շարվեցին և հանձնվեցին հրատարակության, երեխաներն են որոշել կազմը, գրքի կազմը, ամեն երեխային հատկացվել է երկու edge, մեկը իլյուստրացիաների համար, մեկը տեքի, սա հղումի edge-ն է, որտեղ շնորհակալություն են հայտնում իրենց ծնողներին և մարդիկ, որոնք կարողացել են իրենց առողջ պահել այս ընթացքում, ուրեմն վերջի գիրքն է սա, որպես համագործակցություն մենք կարել ենք դասարանում։ Սա ուզում եմ կիսվել մեկ ուրիշ օրինակ, ես ընտրել եմ Գոգլ Դոդոթը, որի հեղինակն է Արնոլդ Լոբելը, և լինքը, որ այստեղ ունեմ, ճիշտ ասած ցույց է տալիս գրքի հայերեն օրինակը, ես վախենում եմ հիմա դուրս գամ և շարունակ եմ այս հղումը, որ հետո հնարավոր է չկարողանամ նորից ետ մտնել, ուրեմն ժամանակ խնայելու առումով չեմ ցույց տալու, բայց այս լինքով, եթե գնաք www.thriftbooks.com Frog and Toad, այստեղ կարող եք գտնել արևելահայերենով թարգմանությունը գործայով։ Եթե ցանկություն կա, ես կարող եմ սրանք ուղարկել բոլոր ցանկացողներին վերջում։ Այո։ Հավելյալ օրինակներ են, որ ցույց են տալիս իմ դասարանի երեխաները ինչպես են աշխատում իրենց գիրք ստեղծելու process-ին։ Ամեն մեկ աշխատում է ինքնուրույն, օրվա մեջ հնարավորություն ունեն հաղորդակցվելու եւ կիսվելու միմյանց հետ, եւ վերջում սա օրինակ է տոնակատարության, երբ որ ունեցանք հրատարակչության party-ին, այսպես ասած, եւ երեխաները կարողացան միմյանց հետ կիսվել իրենց աշխատանքները, սրանք երեխաներ են, որոնք կարդում են ուրիշ մեկի աշխատանքը, և այս մեկը կոնկրետ ոչ գեղարվեստական գրականության տեքստ է, ուրեմն պարտադիր չէ, որ գրքի edge-երը համադրված լինեն որպես գիրք, բայց կարող են նաև ունենալ Pinterest.com-ում կան շատ տարբեր օրինակներ, տարբեր գրքերի, եթե ցանկություն կա, ուսուցիչը կարող է ընտրել տարբեր տեսակները ցուցադրել երեխաներին և երեխաներին իրավունք տալ ժամանակ տալ, որպեսզի ընտրեն իրենց գիրքը ինչ տեսք կարող է ունենալ։ Սա շատ հետաքրքիր է, ջերեն խորհուրդ կտայի դիտել։ Okay, իմ էլեկտրոնային փոստը, կարող եք ինձ հետ կապել, ես շատ մեծ սիրով ձեզ կուղարկեմ բոլոր նյութերը, որ ձեզ կհետաքրքրեն, և կուզեմ նաև առաջարկեմ և լսել ուսուցիչների, որոնք ուսուցիչներն են այս աշխատանքը ներգրավելու իրենց առօրյայի մեջ,
եւ եթե կապեք ինձ հետ, ես մեծ հաճույքով կառաջնորդեմ եւ կկիսվեմ ինչ որ հնարավոր է, որպեսզի կարողանանք դասարանում երեխաներին ներգրավել հայերեն լեզվով գիրք ստեղծելու process-ի մեջ։ Եվ եթե ցանկություն լինի, հնարավոր կլինի նաեւ տպագրել։ Շատ լավ, առաջարկեմ, քանի որ շատ հետաքրքիր գործնական առաջարկ է, մենք փորձենք որպես մենթոր դուք հանդես գաք եւ որոշակի ուսուցիչներ ձեր հետ աշխատեն։ Դա արդեն կապի միջոցով կփորձենք ապահովել։ Ես կուզեի շնորհակալություն հայտնել շատ հետաքրքիր եւ արդյունավետ վերապատրաստման համար։ Տեսնում եք շնորհակալությունների շարքը, որ հետաքրքիր է։ Շուրջ 500 մարդ այստեղ է դիտում եւ մոտ 100 մարդ էլ ուղիղ եթերով է ձեզ լսում։ Անչափ շնորհակալ ենք, որ համաձայնվեցիք օգնել մեզ եւ ձեր փորձառությունը եւ գիտելիքը կիսել մեզ հետ։ Ուսանանք, որ առաջին եւ վերջին հանդիպումը չէ մեր հարթակում։ Անչափ շնորհակալ ենք։